Շիրակի մարզում 37-ամյա տղամարդը դանակարել ու սպանել է իր մեծահասակ ծնողներին։ Ժամը 10:10-ին փրկարարծառայությունը ազանգ է ստացվել, որ ամուսինների տան դուռը փակ է եւ ներսից չեն արձագանքում։ Փրկարարները դուռը բացելուն պես հայտնաբերել են այդ հասցեում բնակվող ամուսինների դիերը։ Ներքին գործերի նախարարությունից հայտնել են, որ երիտասարդը ձերբակալվել է։ Տեղում հավաքված քաղաքացիները հայտնել են, որ երիտասարդը ծնողներին սպանելու եւս մեկ փորձ է իրականացրել 7 տարի առաջ, ինչի պատճառով հաշվառված է եղել հոգեբուժական կենտրոններից մեկում։ Նոր մանրամասներ են հայտնի դարձել Մոսկվայի մարզի էլիտար դպրոցներից մեկի վրա զինված հարձակում գործած դեռահասի, Տիմոֆեյի ինքնության եւ հնարավոր դրդապատճառների վերաբերյալ։ Նախնական տվյալներով կասկածյալը գտնվել է ծայրահեղական գաղափարախոսությունների ազդեցության տակ։ Ականատեսների վկայությամբ անմիջապես հարձակումից առաջ Տիմոֆեյը աշակերտներին հարցրել է ինչ ազգության եք։ Բացի այդ նրա հագուստի վրա նկատվել է No Lives Matter, ոչ մի կյանք կարևոր չէ գրությունը։ Սա ոչ պաշտոնական, ապա կենտրոնացված միավորման կարգախոս է։ Այն ստեղծվել է ԱՄՆ-ում եւ դասակարգվում է որպես ահաբեկչական կազմակերպություն։ Շարժման գաղափարախոսությունը հիմնված է նիհիլիզմի, հակահումանիզմի եւ մարդկության ոչնչացման գաղափարների վրա։ Այս խմբավորումների անդամները իրենց անվանում են կրակի զավակներ, քարոզում են սադիզմ եւ սպանություն։ 9-րդ դասարանի աշակերտ Տիմոֆեյը այսօր առավոտյան դանակով հարձակվել է դպրոցի անվտանգության աշխատակցի եւ 3 աշակերտի վրա։ 15-ամյա դեռահասը գազի սպրեյ է փչել անվտանգության աշխատակցի դեմքին, ապա դանակահարել է նրան։ Հետո 10-ամյա մի աշակերտի երեխան մահացել է։ Մարդասպան դեռահասի դանակից վիրավորված եւս 2 դպրոցական տեղափոխվել է հիվանդանոց։ 15-ամյա Տիմոֆեյը ձերբակալվել է։ Աշակերտներին եւ ուսուցիչներին տարհանել են դպրոցից։ 3 Սանկտ Պետերբուրգի դպրոցներից մեկի 15-ամյա աշակերտը դասարանում դանակով հարվածել էր 29-ամյա ուսուցչուհուն եւ փորձել ինքնասպան լինել։ Հայաստանը չի քննարկում թրիվ նախագծում Մոսկվայի ներգրավվածության հարցը հայտարարել է ազգային ժողովի նախարարի տեղակալ Ռուբեն Ռուբինյանը, անդրադառնալով թրիվ նախագծում մասնակցություն ունենալու վերաբերյալ Մոսկվայի հայտարարություններին։ Մոսկվան պատրաստ է խորհրդակցել Երևանի հետ թրիվ նախագծում Ռուսաստանի հնարավոր մասնակցության շուրջ, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնյա Միխայիլ Կալուգինը։ Պաշտոնյայի խոսքով հայ-ամերիկյան նախագծի մանրամասները դեռ պետք է ուսումնասիրվեն։ Կալուգինի խոսքով ռուսական կողմը պատրաստ է խորհրդակցության քննարկելու ինչպես նախաձեռնության պարամետրերը, այնպես էլ Ռուսաստանի հնարավոր մասնակցությունը։ Ռուբինյանը նշել է մեջբերում ուրախ ենք, որ պատրաստ են քննարկումների։ Կտրիչ Ներսիսյանը պետք է քրիստոնեաբար լքի վեհարանը լրագրողների հետ ճեպազրույցում հայտարարել է ազգային ժողովի նախարարի տեղակալ Ռուբեն Ռուբինյանը։ Լրագրողի հարցին թե կհնչի այս տարի կաթողիկոսի ելույթը ուղիղ եթերից, ի պատասխան Ռուբինյանն ասել է մեջբերում կաթողիկոսական գաղափարը այս պահին չեմ կարող ասել կհնչի, թե չէ, ոչ առաջին ալիքում եմ աշխատում, ոչ էլ հոգևորական եմ։ Որտեղ ով է հայտարարել, որ կաթողիկոսին, եթե հավանաբար կաթողիկոս ասելով նկատի ունի Կտրիչ Ներսիսյանին, ով է հայտարարել, որ մինչև ով է հայտարարել, որ մինչև տարվա ավարտ, ով անուն ազգան։ Հավանական համարում եմ ընդհանրապես, որ Կտրիչ Ներսիսյանը, այսպես ասեմ, հավանական չեմ համարում, որ Կտրիչ Ներսիսյանը որևէ ձև ունի իր ձևով կամ այլ ձևով որևէ ձև ունի մնալու կաթողիկոսական գահին, որովհետև ինքը չի կարող մնալ այդ գահին։ Կամանորի գիշերը։ Ես կարծում եմ ինքը կհեռանա։ Քրիստոնեաբար։ Միքայել arczepiskopos Աջապահյանն արդեն տեղափոխվել է Իզմիլյան բժշկական կենտրոն, այս պահին անցնում է բժշկական հետազոտություններ, հայտնել է նրա պաշտպանական թիմը։ Ռուս գործարարները մտահոգ են Հայաստանում իրենց նախագծերի ապագայի վերաբերյալ Սամվել Կարապետյանի կալանավորման պատճառով, այս մասին ՌԻԱ Նովոստիի հետ զրույցում հայտնել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի խոսնակը։ Նրա պարզաբանմամբ Տաշիր ընկերությունների խմբի ղեկավարի քրեական հետապնդումը մտահոգիչ նշան է մյուս ռուս գործարարների համար։ Կարապետյանի ձերբակալությունը գործարարներին ստիպում է կասկածի տակ դնել ներդրումային միջավայրի կայունությանը։ Սա հավանաբար բացասական կանադառնա երկկողմ առևտրի աճի տեմպերի վրա։ Գլխավոր դատախազությունը ուսումնասիրում է Նաիրա Գևորգյանի հայտարարությունը իրավական գնահատական տալու նպատակով, այս մասին հայտնում են գլխավոր դատախազությունից։ Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արամ Թորոսյանը հերքել է պահեստազորոյի գնդապետ Նաիրա Գևորգյանի հայտարարությունը, թե դեկտեմբերի 7-ից 8-ը Մեղրիի զորամասի ուղղությամբ գրոհ է եղել։ Մամուլի քարտուղարը սոցցանցերի իր էջում գրել է. մեջբերում զինված ուժերում մեղմ ասած անփառունակ ծառայության պատճկի ընկած անձի հայտարարությունը ոչ միայն ապատեղեկատվություն է, այլև Հայաստանի Հանրապետության նրա պետական ինստիտուտների ու
ստանալու բանակի դեմ ուղղված տեղեկատվական գրոհի հերթական անհաջող ու ձախողված փորձ։ Մամուլի քարտուղարի խոսքով գնդապետի նմանօրինակ դրսևորմանը պետք է տալ իրավական գնահատական եւ հույս է հայտնել, որ պատկան մարմինները կուսումնասիրեն հայտարարությունը։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախկին փոխնախարար Գրիշա Թամրազյանը միացել է մեր ձևով շարժմանը։ Տեղեկությունը ժողովուրդ օրաթերթի հետ զրույցում հաստատել է շարժման մամուլի պատասխանատու Մարիաննա Ղարամանյանը։ Օրաթերթը նկատում է ԿԳՄՍ նախկին փոխնախարարը ազատման դիմում էր գրել աշխատանքից հեռանալու եւ նշել մեջբերում կյանքից ողջ գիտակից հատվածը պայքարել եմ հանուն արդարության եւ այն սկզբունքների, որոնց երբեք չեմ դավաճանել։ Ինձ համար հայ ժողովրդի պատմությունը չի սկսվում 2018-ից։ Ազգային ժողովի падգամավոր Գառնիկ Դանելյանը տեսակցել է Բագրատ arczepiskopos Գալստանյանին եւ Միքայել arczepiskopos Աճապահյանին, այս մասին նա գրել է Facebook-յան իր էջում։ Падգամավորի խոսքով նույն խցում կալանավորված Արշակ arczepiskopos Խաչատրյանին տեսակցելու թույլտվություն դեռ չկա։ Սրբազան հայրերը անազատության մեջ գտնվելով որևէ պայի չեն ընկրկում, շարունակում են գոտեպնդել մեծ անգամ այդ պայմաններում։ Միքայել Սրբազանը վաղը կտեղափոխվի Իզմիլյան բժշկական կենտրոն, որտեղ կիրականացվի իր առողջության համար անչափանրաժեշտ վիրահատությունը, գրել է падգամավորը։ Երևանի քաղաքապետարանի հասարակական կարգի պահպանության ծառայության աշխատակիցները շարունակում են ստուգայցեր իրականացնել հանրային տրանսպորտում։ Օգոստոսի 19-ից դեկտեմբերի 15-ը հանրային տրանսպորտի վճարումը չկատարելու համար կազմվել է շուրջ 1370 արձանագրություն։ Կոտայքի մարզում դեկտեմբերի 15-ին ժամը 17-ի սահմաններում 24-ամյա երիտասարդը իր վարած Mercedes CLS ավտոմեքենայով դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվել եզրաքարին եւ վրա երթի ենթարկել մրգավաճառին։ Ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի փոխանցմամբ վարորդը փախուստի չի դիմել։ Վիրավորը տեղափոխվել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Իրանը դեմ է Ադրբեջանի երկու հատվածները միացնող Հայաստանի հարավով տարանցիկ միջանց ստեղծելու ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի ծրագրին, այն համարելով սպառնալիք իր անվտանգության համար։ Թեհրանում Հայաստանի դեսպանին ասել է Իրանի գերագույն առաջնորդի ավագ խորհրդական Ֆելայաթին։ Պաշտոնյան հայտարարել է, որ Իրանն ի սկզբանե դեմ է եղել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքին, քանի որ Թեհրանը մերժում է տարածաշրջանային սահմանների ցանկացած փոփոխություն եւ զգուշանում է անվտանգության սպառնալիքներից։ Նրա խոսքով այդ միջանցքը կարող է ապահովել ՆԱՏՕ-ի ներկայությունն Իրանի հյուսիսում, ինչը անվտանգության լուրջ ռիսկեր կստեղծեր Իրանի հյուսիսային շրջանների եւ Ռուսաստանի հարավի համար։ Նա հավելել է, որ Թրամփի պլանը ըստ էության նույն նախագիծն է, միայն փոփոխված անվանումով եւ ներկայումս իրականացվում է ամերիկյան ընկերությունների Հայաստան մտնելու միջոցով։ Ադրբեջանը լայնածավալ համաներում կհայտարարի։ Երկրի նախագահը Միլի Մեջլիս է ուղարկել համաներման մասին օրենք, որով ենթադրվում է, որ կլինի ամենամեծ համաներումը։ Օրենքը ենթադրվում է, որ կվերաբերվի ընդհանուր առմամբ ավելի քան 20,000 մարդու։ Կանխատեսվում է, որ ազատազրկումից կազատվի ավելի քան 5,000 բանտարկյալ, կկրճատվի դատապարտված 3,000 անձի պատժաչափը, ինչպես նաև ավելի քան 1,000 անձ կազատվի քրեական պատասխանատվությունից, հայտնել են ադրբեջանական լրատվամիջոցները։ Սակայն այդ նույն լրատվամիջոցները չեն խոսում, թե արդյոք համաներման արժանանալու է Բաքվում ապօրինի պահվող Արցախի նախկին ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Գործընթացը կմեկնարկի Սահմանադրության եւ ինքնիշխանության տարվա կապակցությամբ, որը հայտարարված է եղել 2025 թվականին։ Դեկտեմբերի 12-ին հրազենային վնասվածքից մահացած զինծառայող Սմբատ Մհերի Կիրակոսյանի գործով կալանավորվել է 1 հոգի։ Նա մեղադրվում է ինքնասպանության հասցնելու համար, հայտնել է քննչական կոմիտեն։ Պաշտոնական աղբյուրը չի հստակեցնում կալանավորված ով է, մահացած զինվորի ծառայեկիցը թե վերադասը։ Եվրոպական միությունում պատրաստվում են քննարկել Հայաստանում սպասվող առաջիկա խորհրդարանական ընտրությունները, հայտարարել է Եվրոպական միության արտաքին քաղաքականության եւ անվտանգության գծով բարձր անձնակատար Կայա Կալասը։ Կալասի խոսքով Հայաստանը Եվրամիությունից աջակցություն է խնդրել մեջբերում արտաքին վնասակար ազդեցության դեմ պայքարի համար։ Ուկրաինան չի պատրաստվում ոչ դե յուրե, ոչ էլ դե ֆակտո ճանաչել Դոնբասի օկուպացված տարածքը որպես ռուսական։ Լրագրողների հետ զրույցում հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին։ Իր խոսքում նա նշել է, որ ամերիկյան կողմը ցանկանում է խաղաղություն հաստատել եւ դադարեցնել պատերազմը, հավելելով, որ շատ բան կախված է նաեւ Ռուսաստանի քաղաքական կամքից։ Ըստ նրա, ԱՄՆ ներկայացուցիչները խորհրդակցություններ կանցկացնեն Ռուսաստանի, ապա նախագահ Թրամփի հետ, որից հետո թիմերը մոտ ապագայում կհանդիպեն ԱՄՆ-ում։ Մեքսիկայի կենտրոնում արտակարգ վայրեջք կատարելիս վթարի է ենթարկվել փոքր ինքնաթիռ, որի հետևանքով զոհվել է 7 մարդ, հայտնել են տեղի իշխանությունները։ Ինքնաթիռը թռիչքը մեկնարկել է Ակապուլկո քաղաքից։ Իշխանությունները հայտնել են, որ մասնավոր ինքնաթիռում եղել է 8 ուղևոր եւ անձնակազմի 2 անդամ, սակայն մինչ այժմ հայտնաբերվել է միայն 7 մարմին։
Ուժգին քամին Բրազիլիայում տապալել է ազատության արձանը, Նյու Յորքի հայտնի քանդակի 35 մետրանոց կրկնօրինակը, կոտրվել են գլուխը եւ ջահը կրող ձեռքը։ Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցը հանդես է եկել աղմկահարույց հայտարարությամբ, նշելով, որ Եվրամիության անդամ երկրները եւ Միացյալ Նահանգները վերջնական համաձայնության են եկել Ուկրաինայի անվտանգության ապահովման նոր ձևաչափի շուրջ։ Ըստ կանցլերի, Կիևին տրամադրվելիք անվտանգության երաշխիքները իրենց բովանդակությամբ եւ իրավական ուժով փաստացի հավասարազոր են լինելու ՆԱՏՕ-ի կանոնադրության 5-րդ հոդվածին, իսկ այդ հոդվածը ենթադրում է կոլեկտիվ պաշտպանություն, ըստ որի դաշինքի մեկ անդամի վրա արձակումը դիտարկվում է որպես հարձակում բոլորի վրա։ Սա հստակ ազդանշան է առ այն, որ Արևմուտքը պատրաստ է ստանձնել երկարաժամկետ պարտավորություններ Ուկրաինայի պաշտպանության եւ իշխանության պահպանման հարցում, նշել է Մերցը։ Փորձագետները կարծում են, որ այս քայլը կարող է դիտարկվել որպես փոխզիջումային տարբերակ Ուկրաինայի ՆԱՏՕ-ին անհապաղ անդամակցության փոխարեն։ Այնուամենայնիվ, նման երաշխիքների ամրագրումը էականորեն փոխում է տարածաշրջանային անվտանգության ճարտարապետությունը։ Բերլինում արդեն 2 օր ընթացող բանակցություններին այսօր միացել է Ֆինլանդիայի նախագահը։ Ուկրաինայի ղեկավար Վլադիմիր Զելենսկին իր տելեգրամ-ալիքում գրել է երկու նախագահների հանդիպման մասին։ Նա հայտարարել է, որ բանակցությունների արդյունքում Ուկրաինան համաձայնել է հրաժարվել ՆԱՏՕ-ին միանալու իր ցանկությունից, սակայն կտրականապես մերժել է տարածքային զիջումների գնալու գաղափարը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփն իր ելույթի ժամանակ խոսել է առաջին տիկնոջ մասին եւ կատակել. Մելանիան հիանալի, մեծ հարգանք վայելող կին է։ Ամեն անգամ, երբ ելույթ եմ ունենում, տեսնում եմ պաստառներ, որոնց վրա գրված է «Մենք սիրում ենք մեր առաջին տիկնոջը», հայտարարել է Թրամփը։ Ինձ դա դուր չի գալիս, թվում է, թե նրան ավելի շատ են սիրում, քան ինձ։ Ես ուրախ չեմ դրա համար, բայց մենք այս մասին կխոսենք տանը, ասել է Սպիտակ տան առաջնորդը։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն Դոնալդ Թրամփին նվիրել է Սուրբ Նիկողայոս հրաշագործի սրբապատկերը, իսկ նրա տիկնոջը թանկարժեք զարդեր։ Սա մեր քրիստոնեական սրբապատկերն է, այն շատ արժեքավոր է Ամերիկայում, եւ Թրամփը մեծ հարգանք ունի Նիկողայոսի նկատմամբ, ասել է Լուկաշենկոն։ Նա նվերները փոխանցել է ԱՄՆ հատուկ բանագնաց Ջոն Քոուլի միջոցով։ Ավելին, Քոուլի հետ զրույցի ժամանակ Բելարուսի նախագահը նշել է, որ գոհ է Սպիտակ տան ղեկավարի վերջին շրջանի գործողություններից։ Երկու երկրների նախագահները օրեր առաջ գործարք էին կնքել, ըստ որի ԱՄՆ-ն վերացրել է բելարուսական կալյումի նկատմամբ պատժամիջոցները, իսկ Բելարուսը ազատ է արձակել 123 քաղբանտարկյալի։